Բարև ձեզ, հարգելի գործընկերներ, առաջին հերթին շնորհավորում եմ բոլորի նոր տարին եւ սուրբ սնունդը եւ մաղթում որ 2024-ը լինի հաջողությունների ու նվաճումների տարի։ Այսօր մենք հավաքվել ենք, որպեսզի ներկայացնենք ձեզ եւ Հայաստանի Հանրապետության հանրությանը էկոնոմիկայի նախարարության 2023 թվականի հաշվետվությունը։ Եվ դա պլանավոր ենք անել մոտավորապես այնպես, ինչպես արել ենք վարչապետին իր այցի ժամանակ, ավելի սեղմված տարբերակով, մի փոքր, որպեսզի ժամանակի մեջ տեղավորվենք։ Պրեզենտացիան, որը կներկայացնենք, բաշխված կլինի իմ եւ իմ գործընկերների միջև, որոնցից յուրաքանչյուրը 5 րոպեվա ընթացքում, ես էլ մի 10 րոպեվա ընթացքում կփորձենք ձեզ ներկայացնել 2023 թվականի էկոնոմիկայի նախարարության արած աշխատանքը եւ արդյունքները, որից հետո իհարկե սիրով կպատասխանենք ձեր բոլոր հարցերին, որպեսզի ժամանակ շատ չկորցնենք, ձեր թույլտվությամբ ես մի անգամից կսկսեմ արդեն, խնդրում եմ լույսերը անջատեք, որպեսզի կարողանանք, շնորհակալություն։ Առաջին հերթին, եթե խոսենք էկոնոմիկայի նախարարության բյուջեի մասին, պետք է նշել, որ 2019 թվականին էկոնոմիկայի նախարարության բյուջեն եղել է մոտ 25 միլիարդ դրամ եւ կատարողականը եղել է դրա կեսը, որից հետո դուք տեսնում եք, որ հաջորդ տարիներին մենք միշտ գերակատարել ենք այն պլանները, որոնք դրված են եղել մեր նախարարության առջև, բացի 2023 թվականին, որտեղ կատարողականը կազմել է սկզբնական բյուջեի նկատմամբ 97%։ Մեր բոլոր թվերը սկզբնական բյուջեի նկատմամբ փաստացի կատարողականներն են, ճշտված բյուջե արտահայտությունը մենք չենք օգտագործում։ 2024 թվականի մեր բյուջեն կազմում է 91 միլիարդ դրամ, դուք կարող եք տեսնել, որ վերջի 5 տարիների ընթացքում 12.5 միլիարդ դրամից մեր կողմից արվող աշխատանքը աճել է մինչև 91 միլիարդ դրամի մոտավորապես։ Սրանք բոլոր այն ծրագրերն են, որոնք նախանշված են կառավարության ծրագրով եւ կառավարության միջոցառումների ծրագրով։ Մակրոտնտեսական տվյալները 2000 տեսնում եք, տնտեսական աճը 12.6%, մենք ենթադրում ենք, որ 2023 թվականին տնտեսական աճը 8.3-ից 8.5%-ի միջակայքում կլինի, արտադրողականությունը, աշխատանքի արտադրողականությունը, որ մեր գլխավոր թիրախներից է, մեր հաշվարկներով 2023-ին կազմի արդեն 9.6 դոլար մի մարդու մեկ ժամվա հաշվարկով եւ կառավարության թիրախը 2026 թվականին դա հասնել 12 դոլար մի մարդու մեկ ժամվա ստեղծած հնարան։ Մեկ շնչին բաժին ընկնող համախառն ներքին արդյունքը պլանավորում ենք եւ սա IMF-ի արժույթի միջազգային հիմնադրամի կանխատեսումն է, որ 2023 թվականի համար կազմի 8280 դոլար եւ դա ըստ էության, եթե նայեք դրա ներքևի գծագիրը 2017 թվականին Հայաստանը մեկ շնչին բաժին ընկնող հնայի ցուցանիշով 196 երկրի մեջ եղել է 122-րդը, 2020 թվականին 112-րդը եւ 2023 թվականին կանխատեսում է, որ մենք կլինենք 86-րդը, սա էլի արժույթի միջազգային հիմնադրամի կանխատեսումներով է։ Բավական լավ է գնում նաեւ համախառն ներդրումների ծավալը, այս տարի առաջի 21-ի տվյալներով մեր համախառն ներդրումները աճել են 17.5%-ով, որը նշանակում է, որ հնայի հետ չափաբաժնի մեջ ավելի բարձր դիրք կունենանք, քան անցած տարի, այսինքն էլի, եթե խոսենք կառավարության թիրախներից, մենք համախառն կուտակում հնա ցուցանիշը սահմանել ենք 25%, հիմա ունենք վերջնական տվյալները միայն 21 թվականի համար,
հաջորդ կամ այս տարի ապրիլին կհրապարակվի նաև 2022 թվականի վերջնական ցուցանիշը, բայց մեր նախնական գնահատականները ցույց են տալիս, որ մենք բավականին կմոտենանք 25%-ի ցուցանիշին 22 եւ 23 թվականների տվյալներով։ Աշխատատեղերը եւս այսպես 2023 թվականի վերջի կանխատեսվող ցուցանիշը 748,000 է, որը էլի տեսնում եք ինչպիսի աճ ունի, միջին աշխատավարձի գրաֆիկը եւս տեսնում եք 260,000-ի ասել միջին աշխատավարձը։ Մեր համար շատ կարևոր ցուցանիշ է աղքատության մակարդակի կրճատումը, պետք է նշեմ, որ 2022 թվականին, երբ որ մենք ապրում էինք բարձր գնաճի եւ բարձր տնտեսական աճի միջավայրում, մեր միջազգային գործընկերները մեզ զգուշացնում էին, որ բարձր գնաճը կարող է հանգեցնել աղքատության մինչև 40%-ի աճի, բայց մեր կառավարության, այսպես ասենք, կանխարգելող կամ առաջանցիկ միջոցառումների շնորհիվ մենք ոչ միայն չթողեցինք, որ աղքատության մակարդակը աճի, այլ նաև ապահովեցինք մի փոքր կրճատում, այսինքն 26.5%-ից աղքատությունը կրճատվեց մինչև 24.8%։ 2023 թվականի համար, սակայն մենք ունենք նորից բարձր տնտեսական աճ, բայց ցածր գնաճ, ինչը մեզ թույլ է տալիս հուսալ, որ կունենանք աղքատության էական կրճատում 2023 թվականի դրությամբ։ Գործազրկության մակարդակը մենք այսօր ունենք 2023 թվականի երկրորդ կիսամյակի ցուցանիշը, որը 11.7%-ն է, եւ դուք տեսնում եք, որ վերջին 3 տարիներին գործազրկությունը կտրուկ անկում է ապրում, 18.2% եղել է 2020 թվականի վերջի տվյալը եւ հիմա արդեն 11%-ի միջակայքում մենք կանխատեսում ենք, որ երրորդ եւ չորրորդ եռամսյակներում գործազրկությունը ել ավելի քիչնի, նոր թվերը տվյալները ցույց կտան այդ արդյունքը։ Առևտրաշրջանառության մասին այս տարի մեր արտաքին առևտրաշրջանառությունը համախառն ներքին արդյունքի նկատմամբ կազմել է 110%-ի մոտ, դա ապրանքների եւ ծառայությունների ներմուծումն արտահանումն է, դա էլի ռեկորդային ցուցանիշ է Հայաստանի համար։ Անցած տարի մենք մեր պատմության մեջ առաջին անգամ գերազանցել ենք 100%-ը, 101% եղել, այս տարի այն կազմի մոտ 111%-ը, արտահանումը հնայի նկատմամբ կազմի 54.5%, այստեղ հիշեցնեմ, որ կառավարության թիրախը 2021 թվականի 21-26 թվականների ծրագրով այս ցուցանիշը 60%-ի հասցնելն էր։ Ներմուծում հնա ցուցանիշը կազմում է 56.3%, եւ դուք կարող եք տեսնել, որ մեր մոտ արտաքին առևտրային սալդոն բավականին նեղացել է, բացական է դեռ, բայց նեղացել է, ինչը թույլ է տալիս հուսալ, որ մոտ ապագայում մենք հնարավորություն կունենանք նաև փոխել ընդհանրապես առևտրային սալդոյի նշանը։ Մեր ամենախոշոր առևտրային գործընկերը դեռևս կազմում է դեռևս Ռուսաստանն է, չնայած իր մասնաբաժինը ընդհանուր առևտրաշրջանառության մեջ մի փոքր նվազել է։ Երկրորդը Արաբական Միացյալ Էմիրությունները, Չինաստանը, Վրաստանը, Ամերիկայի Միացյալ Նահանգները, որ առաջին անգամ է իրականում այս ցուցակում, ինչը էլի բավական հետաքրքիր է եւ մենք բնականաբար շարունակում ենք մեր աշխատանքը ավելի դիվերսիֆիկացված արտաքին առևտրային շրջանառություն ունենալու ուղղությամբ։ Հիմա խոսքը փոխանցեմ պարոն Խոջյանին, որը կներկայացնի գյուղատնտեսության հետ կապված թվերը։